Այսօրերին հայաստանյան մամուլը հրաապարակումներով հայ առակելական յեկեղեցին հրաժարվել են մկրտել արևմտյան հայաստանիից եկած հայերին վերտարությամբ։ Համահեկական 6-րդ խաղերին մասնակցելու նպատակով արևմտյան հայաստանի դերսիմ գավառից Երևան ժաման ժամանած 3 հայեր ցանկασել են մկրտվել հայ առակելական յեկեղեցում եւ իրենց խոսքով հոգեորականներից մերժում են ստացել։ Այս միջադեպը լուրջ քննարկումների եւ մեղադրանքների առիթ է դարձել։ Այսօր կայացած Մամլոասուլիսի ժամանակ Մայրաթոր Սուրբ Աջմիածնի Տեղեկատվական Համակարգի Տնորենի ժամանակավոր Պաշտոնակատար Տեր Զաքարիա Վարդապետ Բաղումյանը ներկայացրեց միջադեպի մանրամասները եւ պարզաբանումներ տվեց։ Մկրտությունը ձևական առարողություն չէ կամ շոու չէ։ Մկրտությունը քրիստոնյա դառնալու եկեղեցուն անդամագրվելու խորհուրդն է։ Հետևաբար այս խորհրդին պետք է մտոնել ոչ թե զգացականությամբ Եվ ավելորդ մեկնաբանություններով այլ խորը հոգեոր գիտակցությամբ։ Հայ <in> Զաքարիայի խոսքով մկրտության წեսի ուղեցույցի համաձայն հայ առաքելական եկեղեցու Սուրբ ավազանում կարող են մկրտվել հայեր, հայերի հետամուծնացած օտարազգիներ եւ օտարներ ու այլադավաններ, ովքեր անցնում են որոշակի նախապատրաստական եւ ուսուցողական շրջան։ Արեմության Հայաստանի ժամանակ 3 անգամ զդեպքում პარզապես խորուրդ թե դրվել անցնել այս գործընթացը Պոլսո Պատրիարքարանի Հովանու ներքո։ Հայ ռակելական եկեղեցու համար ապակաս կարևոր չէ նաև այդ անձանց ազգության ճշգրտումը։ Մենք իսկապես խնդիր ունենք իսլամացած հայերի կամ այսպես ասած սպիալ հայերի հարցը զգացական հողի վրա չպետք է քննարկել, այն իսկապես լուրջ խնդիր է, դրա համար մենք իբրև եկեղեցի խնդրին ավելի զգուշավոր ենք մոտենում։ Տեր Զաքարիա Վարդապետ Պաղումյանը նկատեց նաև որ բազմաթիվ իրանցիներ եվրոպայում ապաստան ստանալու նպատակով հաջող դիմում են հայ առակելական եկեղեցի մկրտվելու համար։ Այս արցում ինքës եկեղեցին պարտավոր է զգուշավորություն հանդես բերել։ Սա հոգևոր անվտանգության լուրջ խնդիր է, ասում է հայր Զաքարյան։ Բացառված չէ որ բազմաթիվ թուրքեր, քրդեր կարող են գալ եւ մկրտել։ Իսկ մենք բնականաբար դամես համար հատկապես մեր քոլսայի համայնքի համար, նայ փոքեր անվտանգության խնդիրը։ Դրա համար այս է պատճառը, որ հայ եկեղեցի որոշակի զուշավորություն է ցուցաբերում։ Թուրքիայում բնակվող հայերը բացի անձնագրից ունեն նաև նույնականացման քարտ, որտեղ նշվում է ամձի քրոնական պատկանելությունը։ Պետք է ճշգրտել, արդյոք մտրտությունից հետո անձնագրում փոփոխություն կատարվում է, թե ոչ։ Աս թոքեվորականի այս թղթաբանությունն առանցյոց է Պոլսո Պատրիարքության եւ Թուրքիայի հայ համայնքի անվտանգության համար։ Եթե մեկը, որևէ մեկը մեծ փափագունի շատ է, է ցանկանում մկրտվել, ապա նայ վստիרוב հնազանդումային կարգու կանոնին, որ եկեղեցու ինքը ցանկանում է մկրտվել։ Եթե դու ցանկանում ես դառնալ քրիստոնյա, տվյալ դեպքում նայ վայոց եկեղեցու անդամ, հայ եկեղեցու զավակ, որը պետք է նայ վստիרוב, նայ հնազանդվես ենթարկես այն կանոններին որ այդ եկեղեցին ունի այս կանոնները նոր չեն սրանք դարերով ամրագրված կանոններ են բնականաբար քրիստոնեա ընտանիքում ծնված զավակի համար այդ պատրաստությունը կարող է շատ կարճ տևել բայց իսլամ ընդունած մարդու համար հայի համար որը մեծացել է այդ կանոններով Չէ՞ որ ինքը պետք է գոնե որոշակի պատրաստություն անցնի։ Կը մկրտվեն արդյոք դերսիմից ժամանակ 3-անցին կամ ոչ դերհայտնի չէ, բայց հայ Զաքարիայի խորը համոզմամբ հայ առաքելական Եղեգեացու Զավակ դառնալու ցանկությամբ այrvող մարդը չի հրաժարվել իր մտքից անկախ հանգամանքներից եւ պայմաններից։ Մարինե Քոչարյան, Արթուր Մանուչարյան, Եղեգեացական կյանք